հաշվի առնելով, որ այս տարի մեծ ծավալի աղ ենք օգտագործել, նաև դա բերել է իր խնդիրները ճանապարհների հետ կապված, եւ մենք ունենք մեծ ծավալի փոսալցման աշխատանքներ։ Պարոն Թևոսյան, խնդրեմ դուք ներկայացնեք ինչ է այս պահին արվում, այս եղանակային պայմաններում։ Պարոն քաղաքապետ, այս պահին արդեն 4 անգամ տեղային լուծում ենք փորձել տալ քաղաքում եւ շաբաթ կիրակի օրերին կսկսենք բուն փոսալցման աշխատանքները, դա է հիմնական։ Եւ այս ընթացքում կարծում եմ ծավալի տեսանկյունից մենք ավելի ինտենսիվ պետք է աշխատենք, պարոն Թևոսյան, որովհետեւ իրապես ծավալը ամբողջ քաղաքով մեծ է, հաշվի առնելով, այո, հասկանում ենք, որ ձնամաքրման աշխատանքների եւ աղի հետևանք է, բայց ամեն դեպքում պետք է մաքսիմալ արագացնենք։ Նաեւ ուզում եմ տեղեկացնել, որ ՏԿԵՆ գործընկերներն էլ մեզ աջակցելու են այս հարցում եւ հետեւապես խնդրում եմ նաեւ գործընկերների հետ ցանկը համաձայնեցնել, որտեղ նաեւ իրենք իրենց ներդրումը կունենան։ Անպայման, պարոն։